խուրը պարունակում է բազմաթիվ վիտամիններ։ Այն կարելի է տապակել, այն կարելի է շոգ է խաշել, այն կարելի է ուղղակի այսպես հում ուտել, բացի այն, որ այն շատ համեղ է, նաև շատ օգտակար է։ Բարյոր, այսօր առաջարկում եմ միասին պատրաստենք նեխուրով և խաղողով աղցանք, կսկսենք նեխուրը մշակելուց, տեղադրում ենք խոնավ սրպիչի վրա, տախտակ, նեխուրը կտրատում ենք շեղակի և բարակ, կտրտելուց հետո տեղափոխում ենք հարմար ամանի մեջ։ Անցնենք մյուս բաղադրիչին, մյուս բաղադրիչը գլուխ սոխն է, սա կտրատում ենք կիսաօղակների, շատ բարակ շերտերի։ Սոխը, այսպես օղակները քանդելով, այսինքն իրարից առանձնացնելով, լցնում ենք մյուս ամանի մեջ, քամում ենք կիտրոն, կարծում կես կիտրոնը բավական է։ Մի մասը կիտրոնի հյութի լցնում ենք նեխուրի վրա, այլ այստեղ, մնացածը սոխի, սոխը համեմում ենք աղով, նախ խառնենք նեխուրը, թող հավասար կիտրոնի հյութը տարածվի, մարինացնում ենք նեխուրը, նորից հետո սոխին ավելացնում ենք աղ, մառանիկ ընկերության շաքարավազ և տրորում ենք, սոխը այնքան ենք տրորում, որ թափանցիկանա, այսինքն կիտրոնի հյութը և լցրած համեմունքները քաշի իր մեջ։ Անցնենք խաղողին, առանձնացնում ենք հատիկները, կիսում երկարությամբ և գցում նեխուրի վրա, նախ կիսանք, հետո կլցնենք, նրանք ովքեր չեն սիրում, երբ կորիզը ընկնում է ատամի տակ, կարող են հանել կորիզները։ Աղցանի մեջ կարաչարկեմ օգտագործել նաև ընկույս, որը այժմ կբողեմ։ Իսկ սոուսի համար կարաչարկեմ արևածաղկի սերմեր։
ծաղկի սերմերն էլ կբովեմ։ Նեխուրին և խաղողին միանում է չամիչը։ Ցանկացած տեսակի։ Անցնենք սոուսին։ Վերցնում ենք 2 ճաշի գդալ սպիտակ անապակ գինի։ Մեկ ճաշի գդալ մեղր։ Մանանեղ, 1 թեյի գդալ։ Մի գուցե ավելի քիչ, 1/2 թեյի գդալ։ Դեռ տեղ ունի բովելու։ Մի փոքր մաղադանոս։ Ձիթայուղ։ Արևած աղկի սերմերը։ Կիտրոնի հյութը, որով մարինացնում ենք սոխը, և հարում ենք աղ։ Կես թեյի գդալ։ Ընկույզը չմոռանանք, արդեն կարել է հանել։ Կտրատում ենք ոչ մաներ ընկույսը։ Ընկույսը ոչ մաներ կտրատելուց հետո լցնում ենք նեխուրի և խաղողին վրա։ Անմիջապես կլցնենք նաև մարինացված սոխը։ Մարուլի տերևներ։ Ժապավենների կտրատած մարուլի տերևներ կավելացնեմ։ Սայել լցնենք։ Կունջուտ, կունջուտն էլ կարել է մի փոքր բովել, վերցել եմ առանիկ ընկերության կունջուտ, ինչ բովում է կունջուտը, խառնենք, մուտարի, պետք էր վերցնել սիրելի ամանը, սիրելի ամանը մեջ ավելի հեշտ կլիներ խառնելը։
և հարմար։ Լցնում ենք սոուսը և կրկին խառնում։ Խառնելուց հետո 15 րոպե թողնենք, թոխամերը խառնվեն, որից հետո կարել է մատուցել։ Նեխուրով և խաղողով աղցան։ Նեխուրի ցողունները բարակ շերտատել, լցնել ամանի մեջ, վրան կիտրոնի հյութ ցողել, խառնել։ Գլուխսոխը բարակ շերտատել, լցնել թասիկի մեջ, վրան կիտրոնի հյութ ցողել, աղանել, շաքարը վաս շաղտալ տրորել, մինչև շերտիկները թեթևակի թափանցիկ դառնան։ Խաղողի հատիկները երկարությամբ կիսել, գցել նեխուրի կտորների վրա, չամիջ ավելացնել, խառնել։ Ընկույս, արևածաղկի սերմեր և քունջուտ բովել։ Սոուսի համար հարիչի բաժակի մեջ սպիտակ անապակ գինի, մեղր, մանանեխ, մի փունջ մաղադանոս դնել, ձիթայուղ լցնել, ավելացնել արևածաղկի սերմերը, մարինացված սոխի հյութը, աղանել, այս ամենը խյուսի վերածել։ Ընկույզը ոչ մանր կտրատել, լցնել նեխուրի կտորների վրա, ավելացնել մարինացված սոխը, մարոլի շերտատած տերևներ, բոված քունջուտ լցնել, լցնել նաև սոուսը, խառնել, թողնել 15 րոպե համերը խառնվեն։ Այժմ առաջարկում եմ միասին պատրաստենք կանաչ լոբի։ Կանաչ լոբի դդմի սերմերով։ Սկսենք հենց կանաչ պատճավոր լոբուց։ Նախ ծայրերը հեռացրել եմ, լվացել եմ, այժմ հարկավոր է այն խաշել։ Կվերցնեմ մեծ տապակ։ Լցնում ենք եռացրած ջուր։ Եվ հենց ջուրը սկսի եռալ, կլցնենք պատիճավոր լոբիները։ Անմիջապես համեմում ենք աղով, ծածկում ենք կափարիչով և երկում ենք 7-ից 8 րոպե, մինչև լոբին վառ կանաչ գույն ստանա։ Ավելի շատ եթե եփենք լոբին, ըստ իս այդքան էլ համեղ չէ։ Այժմ անցնենք դդմի սերմերին։ Դդմի սերմերը հարկավոր է բովել։ Դդմի սերմերը բովում ենք այնքան, մինչև շականակագույն երանգ ստանա։ Իսկ սա լոբու համար հենց եփվեց, կլցնենք քամիչի մեջ։ Սա էլ սերմերի համար։ Կրակը չենք անջատում, սերմերը լցնենք, թող սառեն։ Նույն տապակի մեջ բովում ենք զիրայի և համեմի սերմեր։ Դդմի սերմերի մի մասը պահենք զարդարելու համար։ Իսկ մյուս մասը լցնենք հարիչի ամանի մեջ։ Ս
să el mai exorte eu. Zirai, e vama mi sermere, bovelu seto, că le stâng, sermere vrea harici meci. Ajam șat arac, jerkameng lobin. Te stâng în cuvice acum menor. Guine vat ce? Băieți, e fațuțean asticeană care vor. Harici am animeci, gătsumeng. Chors pe cer, mici în cer. Săhtor. Vor pisi tahtacă, e de ana că gorți și dinem, că cătratem, măcratov. Șat harmare. Harici am animeci, gătsumeng, ne, harm, hamem. Hamem nel ca ele mandrasnel, măcrate o crânțeană. Ajam șat arac pârchen lobin. Șat e pfaț lobin, voci mechi pet căce. Let's numeng. Cameci meci. Եվ ողողում սառը ջրով, որպեսզի եփը կանգնի. Թող ջր կանգնի. Հարիչի մեջ ավելացնում ենք կիտրոնի հյութ, կես կիտրոնի. Երկու ճաշի գտալ, ցիթայուղ ենք ավելացնում, երկու ճաշի գտալ, ցիթայուղ ավելացնելուց հետո, կավելացնենք երկու ճաշի գտալ սառը ջուր. Mi poker kerat spanir. Panir ka kerem, maner. Maner anskirov. Panri tesaka vor vertsrel em mozzarella. Այսքան կարծում եմ շատ-շատ է. Օգտագործենք կեսը. Համեմում ենք աղով, կես թեյի գտել, մառանակ ընկերության աղացած սև պղպեղով, Եվ հարում ենք։ Սոուսը պատրաստ է։ Ուշակի ժամանակով հանգիստ թողնենք նրան։ Վերադառնանք լոբուն։ Խոնավ սրպիչի վրա տեղադրում ենք տախտակ, լոբին կտրատում ենք շեղակի,
Իսկ եթե սիրելի ամանը, ավելի հարմար կլինի։ Այո։ Բացի կանաչ լոբուց կօգտագործեմ նաև լոլիկ։ Հեռացնում ենք պտղակոթը։ Կարելի է հյութը հեռացնել, կարելի է չհեռացնել, ես չեմ հեռացնում։ Կարելի ասել, աղցանը պատրաստ է։ Սոսը լցնում ենք վրան։ Լավ, տակնու վրա ենք անում և այն պատրաստ է։ Մատուցելիս վրան շաղ կտանք դդմի սերմերը, որոնք նախապես բովել էինք և կզարդարենք թարմ համեմով։ Կանաչ լոբի դդմի սերմերով լայն տապակի մեջ ջուր եռացնել, կանաչ ամբողջական լոբիները դնել, աղանել, ծածկել, եփել, 7 ութրոպեից ջրքամել, ողողել սառը ջրով, կրկին ջրքամել, դդմի սերմեր բովել, սառեցնել, մի մասը պահել զարդարելու համար, մնացածը լցնել հարիչի ամանի մեջ, զիրայի և համեմի սերմեր բովել, լցնել դդմի սերմերի վրա, սխտորի պճեղներ, մանրացրած համեմ, կիտրոնի հյութ, ձիթայուղ, մի քիչ սառը ջուր, քերած պանիր ավելացնել, համեմել աղով, սև պղպեղով, հարել, խաշած կանաչ լոբին շեղակի կտրատել, լցնել թասի մեջ, կտրատած լոլիկ ավելացնել, լցնել սոուսը, խառնել, մատուցելիս աղցանի վրա դդմի բոված սերմեր և համեմի տերևներ շաղտալ։ Հաջորդ անգամ ձեռքի տակ ունեցեք հավիբուտ, սունկ ագարիկոն, սպիտակ անապակ գինի, կաթի սերուցք և ընտրյալ հատիկ համեգախնիկ մառանիկ։ Այսօր լսքանը, իսկ մենք կհանդիպենք, երբ կհանդիպենք։